Çazım Karasun Dari Şuner Sasun Yüşkün Elahir Unerahiz Esbes Ahavur Arjunci Naman Karasun Dari Nıstazer İşkan Sasman Sarı Karasun Tanun Ahçe Kaşetna Devire Բայց հիմա երբ որ եկավ մեծացավ այն անահ սիրտը ներսոված մի ցավ սկսավ մտածել ծուցազուն ձեր հասել եք յանքիս աշրանը շտով սեղողին գերթամ ես երի Կանցնի ծխի պես պարքը մահերի, կանցնե եվ անում եվ պարք ամեն ինչ, իմ անդեր ու որ պաշխարքի վրա ոտի կկանգնեն հազար կաչ ու դև, մի շատանդ չունեն իմ անցման ետև, իմ սունը կապի, Սասում պահմանի, ու միտ կերանում կրստան ձելումի։ Մի որ էլ եմ գորշ հոնքերը գիտած, երբ միտ կերանում, երբ ունքից հանկարծ մի հուր հրեղեն հայտնվեց կաչի։ Ոտքեր ամբոտ կանվեց Ողջույն մեծազոր սասմա հսկային, փոձենը հասավ աստծո գահին, ու շտով նա քեզ մի զավակ կտա, բայց լավ ինանաս լեռների արքա, որորը որ քեզ ժառանգ է տվել, այդ օրը կմեռնեք քո գինը դույ։ Հետ կանքը լինի, ասավ մհեր, մենք էլ նրանով անմեռ կմնանք, Հրեշտակն էստեղ ցոլացավ նորից, ու այդ երջանիկը այդման օրից, և ինը ամիսի նոր անցավ, առյուծ մհերը, Սավակ ուվեց, դավիտ անվանեց իրեն գորյունին, կանչեց իր ախպեր ձենովը հանին, երկիրն ու որդին ավանդեց նրան, ու գինն ու ինքն է այդ օրը մերան։ Ես դարում մսր, անհաղթ ու հզոր մսրա մելիքն էր նստած թակավոր։ Հենց որ իմացավ էլ մհեր չկա, վերկացավ կարվով սասունի վրա։ Ձենով հանահից սարցապած, թշնամու առաջին ելավ գլխաված, աղաչան կարավ, ընկավ ոտները, դու երին ասավ մեր գլխիները։ Կանի աշխարդում, կանի քո շվապում, կանի որ մենք տանք, քո ծարան լինենք, քո հարկերը տանք, միայն մեր երկիր քարուքան չանես, ու բարի աչկով մեզ մտի կանես։ Ես որ պատահեց, մեր Դավիթ հսկան մի մանուկ էր դեր, 7-8 տարեկան։ Մանուկ եմ ասում, այդ են կան ուժեղ, որ նրա համար թե մարդ, թե մրժեղ։ Բայց վայ հեղց որպին աշխարդի վրա, թե կոս արյուծի գորյում լինի նա։ Ձերում անին ուներ մի չարդին, մի ներկու լվեր,
Miore Garcini en martuhet lampe. Yes, menakuchi. Hazar tavider. İnçes uşi yetime bele nesesir gülhiz. Para pasadir. Geri heçer miyiz? Amici kefi ederi sürçe. Mikul korçunu kaçini bari. Gınayi namar aşkadan bari. Geri heçer miyiz? Ohana gınaç. Երեխի մոտի մի զույգ ոտնաման վերամ երկաթի ու հարավ սասման կաղկի տարին անաց։ Շեց կարներ մեր հոյի խսկան երավ սասունի սարեն աննաման։ Հեջան սարեր, սասման սարեր, ինչ անուշ է ձեր լանջիվ է։ Հեյ, հեյ ջան! Որ կանչեց հրաձենից ահավոր դղր դնգնգոց նկավ սարուցով։ Վայրի գազաններ բներից պախան, դադարդյուն կեղան քարե քարում։ Դավիրդ է նկավ նանց հետևից, որին մի սարից, որին մի ծորից, ավես նապաստավ գել ու բորենի բրնեց, հավաքեց բերավ, գարների խարնեց։ Իլիկվանը ողջ քշեց սասմա քաղաք, կախկանց ու ողնոց, Աղնում աղաղա, կաղտացին կաղգարս մինել են տեսան, հրես գալիս են անհամար գազան։ Վայ, հարոյ, պարվեք, շուտ արեք, պարվեք, մեծ էր, երեխեք, սրտադար բեղած, գործերը թողած, որը տոն ունկա, որը ժամ խանոտ ու ամուր պակեց դուրն ու բուսատ։ Նայս դերեկավ կաղնեց մեիտան Ես կաղկցիկ ինչ բաղ են կնում։ Հեյ, ուլատեր, հեյ, գարմատեր, շուտով ելեք բացեք դրներ, ով մին ունի տասն են բերել, ով տասն ունի կսանն արել, եկեք տարեք ձեր գարն ու գոմենն արել։ Հեյ, գյան սարել, սասման սարել, ինչ անուշ է ձեր լանջնի վեր։ Hey ulate! Hey! Garnate! Ձեզ նա չեն գալիս, դուր չեն բացանում, ինքը մեկնվեց քաղաքի մեդանում գլուխը դրա մի քարի մնաց ու մուշ-մուշ քնեց, մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ ելան միասին դրանցին ձենով Հովհաննեսին ասին, դո ձենով! Դո հեր որդած, ես խենթը բեի արի կարն առած, ոչ կարն է ջոտում, ոչ գելու աղվիս, գազանով լսրես մեր կաղապնեսնես։ Աստված պսիրես, դիր ուրիս բանի, թե չէ ես խարխին դեղաճախ կանի։ Չարը կտնած, Մոհանը գնած, դե դաղեշինեց ու դվավ իրեն, գնա որս անի սարերի վրեն։ Ու որս էր անում Դավիթը, մինչեր գիրիկում։ Մթանը գնում իրեն հորձանոտ մի աղկատ, մի այնակ մի պարանոտ դրակի կողքին մեկնվում կնում։ Մի օր էլ որսին հանկարծ նկատեց, որ մութը հերվում մի թեր հարկնում նրանք է բարդ։ Իտ լուսը մրնած վեր կացավ գնաց, գնաց ու գնաց, գնաց ու գնաց, բարձրացավ մի սար, տեսավ մի մեծ մարմար կար, գեսից պատրված ու միջից բացված բախում է լուսը բարդ, քունա-քունա, բարձրանում ու ետ իչնում քարի վրա։ Ցածը չավ Դավիթ Մարութասարից, ել հորեղ պարլանուշքնից, ել եմ պարձար լուսը մի տես, լուսը ինչ են բարձր սարին, մարմար քարին։ Է, որդի,
et sare vortini gnats bertserits sarum irvni kar yerchelu akhra vorsin kanum et der anta et sare vorsn gnats et sarits et va yevnik yerchelu aytyan Ամեն ամենը թարանին տարան, անտարը կտրեցին, պարիսպ նավիրին, բուրգեր արին գետնին հապսան։ Հակարը, հորեղպան, են ինչ լուս է բխոն կարից։ Է, որդի, որդի, մերնեմ է լուսին, են բեր մարութա, Սարմ է սուրանուշ, էդ նուսի տեղը գամնած էր մի օր, սասմա պավեն, սասմա պահապան, մեր սուր դիրամոր վանք ճարկապան։ Մշտական երբոր կվև էր գրում, կոհերն են տեղ էր իր աղոտ կրում։ Կոհերը մերավ, Աստված խրովեց, մսրատ հակավոր զորքեր ժողովեց, եկավ մեր երգիր, կարուխան գարավ, եկավ մեր վանքներ կանդեց են սարում, բայց դեր սերանից լուսը դարձ։ Մսրատ հակավոր, թո մսուղ գենա, իմ հոսարում ինչ գործ ունինա, անուշ հորեղ պայր անգիր, որբ եմ անտեր աշխարի գնա, հեր չունեմ, դու ինձ հերություն անա, էլ չեմ ինչնի ես մարութասարից, մինչև չշինել մեր վանքը նորից։ Անուշ որեղ պայր, վարբետ ու բան, որ ուզեն ես կեզնից։ Ոհանը գնած ու բերավ իր հետ 500 բանվոր, 500 վարբետ։ Բանվոր ու վարբետ եկան կանգնեցին թրախ, կարչարախ, թրախ, կարչարախ, նորից շինեցին առաջվա կարքով, պարքով պարավոր, բարցը մարութա, վանքը դիրամոր։ Ցրված միաբանք նոր են ետ եկան, նորից թնդացին աղոտք շրական։ Thank you.
Sambal Daman Mısra Meliki Haba Cezas David Gargin Horvan Kışine İşkan Edat Du Ohtı Darvan Harcı Cezane Elik Zayata Gönülçek Şudo Badin Gosbadin Sudin Çerhadin Sasman Karuhov Tatlı Verarek İm Ohtı Darvan Harcı Belek Hizmara, Hizmara, İntel, İntel, İmalyenden bir tam sasun, Danayt benim, Karsun, Karsun, Karsun vero derin voski, Dere, Cengen, Hayot saski. Karsun, Uysak çip benim, Arbağa. Karsun tarçkınik vorejdan kaga. Karsun ne yerkar, vorufter barna, Mısra velikin. Kohamar, halavaş darna. Mısra danay bu akçikler bar barnetin bir geçin. Badin kagnez, joget, marak narav, dure paget. Hey, ures David, hayot bahama. Kar batır vidur sar meydan. Kandas kurban ki boşines nurit. Çadı çap David manutar savit. Jangudat angot Mi şerbik gıdav, gınaz paravir şahkanını dağ. Barol dedi gav, anet gavarak. Vay, David, David. Şahkan sen ak, bırak ödes du. Çal ödes. Kaç gınaş kankum menak enstes al. Որևս արիր գետին հավասար, ես էր մնացել ծմերվով բաշար, ես էր ես հտրով, բա ինչով ապրեմ ես, բարև դապի, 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 դապ
çez du. Ağır dalgına kohor aşkın dir uçura. Kohor danzı dir, toveles an der. Mısra takavur me inç ne dan? Mısra takavur ko açk ne han? Yekelen halen kavaki bire. Badin, bozmadin, sudin, çarpadin, tararın da hiç bulmadaksız. Karsun ber muski hara den uzun. Karsun uzakçı sirun armama. Karsun korçkını kurey kalkama. Karsun el yedar moruhte barna. Mısra melikin vara başlarına. Dela bayna ne inçe sanitzum he? Yer cahel en der, yes nor en usun. Asa mi testen, vortev en uzun. Vortev en uzun, vortev en uzun. Yekel es este şahkam es lapun. Boz badin moskin zer tan ne çapun. Anay, akçıkte, marak ne nes. David togez, şahkam gınaz. Desav, boz badin, irenz tan miçin, Mıstak çapım e, dizal zara çin uski. Südin çarkadin bargen en bırne, zelo lohan el şanin pezare, kamile heru, zerneri zulci. Desa vaçkin arna bırasveci. Vergas gözbadin, migov damnizdo. İmhol voskine, ես եմ չապել, ոս բազին ասամ։ Հեյ, ջելովա, կզարս տում խարգ ես ովտը տարվա, թե չէ կգրան միրութը սվգա, մսրա մելիչին կպատմեն կգա ձեր սասնա եգի, կան կան կանի, տեղը կվարի ոստան կցանի։ Կարեք անստան դուք մսրա շներ, բացեք իմացեն դուք սասմա ծղեր, մերած եք տարձում դուք մեզ թե շվակ, ուզեք մեզ երկիր դնեք խարգիտա, պարկացավ Դավիթ չապը շպարտեց, տվավ Օզբադնի գլուխը ճարթեց, չապի փշրանքը պատն անցավ գնաց, մինչև օրս էլ գնում է թվաց, ելան ոսկին թափած թողեցին, Եդպես ճարտված արոնլվա, հայոց աշխարքից պախան գնացին, բադին, գոզբադին, սուդին, ճարխատին։ Բայ, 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 ինչ ասեմ ես կեզ, մենք ունենք եստեր դեղին ոսկու դեզ, դու ինձ արել ես քաղաքի ծառա, դու ինձ թողել ես օտարի դռան, Ոսկին պահել եմ մելիքի համար, որ քաղցը լինի աչքը մեզ վրա, չտմիր մինհիմի, որ զոր կանի կան, սասմակ հարուհով հետեղին տանի, ով դեմը կերցա, ով կմին կանի, թոգա վրամար, թոգա ես գերտամ, գերտամ ես նրան պատասանք, Թողա ինձ հետ գրիման, թե ոչավը զորով տամի, ու սարգեց պակած մարակի դրան, կանայ գաղջիքներ հանեց արձակեց, գնացեք ասավ, ազատ ապրեցեք, սացունցի դարդին արել խնդրեցեք. Ավարջի մասներ, նա երկրորդ մասը,
Seni o hanım kurkuslara sarı barsa çal. Sarı barsa çal. Desa, hiç desa. An hamar zor kiz, spidak vranit, taşta cerma gez. Ases et geçer zemere yegez, spidak cünav, batel es sasun. Lerin çurka ber gütres, kapın kavlezun, haray, gamçelov, pahahın kavtun. Vay, vay haray, yeka, şun patek, yeka, yeka. Ninç oğlum var, ninç, ninç ne ya? Sağdım karakta dağıtı, ninç ne ya? Mısırata kavur yele yekel yekel men taştim bana gezak gel. Tim kastmeyin, tim çıkaz orkin. Vay merav evin, vay meraş farkin. Vay, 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 vay. Yek, yek bozgin kanek, akçikler tanek. Çöpeğin kanakin, pahattan kanek. Bu tetek de tanesin. Kukav sorupa, dudakmıyam. Tukuna kavadun duhan istini. Himayiz gelin, sasma daş gertam. Mısram ilkin batır sanırda. Bu davet gana zanut bana. Nani can, sen. Şangoda zuhin erkati gıdır, antaroç, şampur, unç, unuş, çunis havaki renzdi. Ha, mi eşel gıdır vur nıstem vere. Gırın bit gına. Kısra zor çite. Dövbi, dövbi. İn çasem yes kes. Dövbet gen hor zava gülünüz. Gırbi hamar. Koher nuner. Hırgın zi. Voski kemar. Haç patraştınir aç bastın, sıra şabik, tuğ geçakin. Tu ekeles ay hen tuzuk, inz niz kuzes eş o şampun? Dilan, nani çeyni atsın? Bak, ulen himayin hor zekir. Horek borat gına harcur. Asa, ure hani bir turban eti vur çıtasın o açık hani kalır zor. David bana soruyor bunu. Hey, horak boy! Bak çetiyorsun. Kapı hamar, imher nuner, hrelen zivoski kemar. Haç patrastin, iraz bastin, zıra şabik, voski gotin. Tur gecakin, gıdaf, bir tur. Vay Davidcan, vahit korkat seni o. Ha ha, kohir nuner kapı hamar, hreden zivuz ki kemar. Baz, kohur, mahvan, darun, zoriz, durs çem hanel zin ahoriz. Vod sunduk iz tur gezakin, zira şabi boz ki godi. Vay Davidcan, iz mi kapı, bu ses, hren, gına, hani, gına. Kalk David, sen kusura. Kapet çöktün, tur gecakin. Haç ne kiraç, baski bıra yela, heza arı çöktü. Heza hordin ona tırak et. Hedo, içak diyo çıçat, gınaç o hani zirka anfuret. Zeno hamnen vorpes hayru mez, oh mez, khanades nran hayravar, tepi sasma daş tra canvar. Sasunçi dağtin uner mi keri, anuna toros, ahe var daha. Zayima çapan bağında mi, mi bar deyusin darise. Hatay seyirmeyiz, bak, çık oralı. İnçek ver yekele daşkin için.
Tanıyor hanım artık evde ama o. Safın tidam ki bu çek canacım. Ma çek imanım. Vorsteren ağdalu havasınız din tevalı. Çekmetek şu şu şu. Hima uğur ekada yekelem sırpen meydan esur. Asavu kaşet yürüsü bardin. Bana git cancez bi ksan bıra. Davis de la hasrali gagatin kaunaz gorrum e vişavin ama. Hey! Mısra! Yeniş sırastu kodun. Amen min amin mor vorti. Amen min amin dancırak. Vorkin ne toylem de açgı campin. Hey! Takavura zoru tro hava kelestir beni. Hep tüm artık hep bana sor. Men kez bana zinci. Takavur ne kutuş? Görüm ne? Yürü yara. Hes kaşın tur gezakin es ancarak hafi vara. Լավ ես ասում գուցերում, ասավ Դավիթ Ալեոնին, բայց թագավոր նոր է հիմի, որ սև կապեմ նրա ուրի։ Այդ մեծ վրանում քնած է նա, էն որ միջից ծուխը կենի, էն ծուխն էլ հո ծուխ չի որ կա, բոլորշին է իր բերանի։ Ասավ դեպի մեծ վրանը ասպանդակես Դավիթ Միրձին քշեց գնաց ու դռանը գորաց կանգնած արաբների։ Ո՞ր է ասեք, ի՞նչ է կորել, դուրս կանչեց է դարսպանես, թե մահ չունի բահ եմ բերել, գրող չունի գրողն եմ ես։ Լիքնոսին քուն է մտել, օկտորով պետք է քնի, երեկոն է դեռ անցկացել, չորս օր է կա, որ քունը առնի։ Բերել է աղկատ ու խեղջ, խարխին լսել ծողն արունի ինքը մտել վրանի մեջ, օխտորով հանգիստ կնի, թրել նրա չնի, շուտ վերկացրել դուրս ամենտան ենպես դրան ես կնացնել, որ չսարտնի են հավիտին։ Երան մարդի ճարահատված մեծ մութանի խոպը դրին թեշ կրատին, ու կաս կարմիր գեծ կծալի շիգնած տվին մեր պտի։ Հել հանգիս կում չունի մարդ ես անիցված մործամներից։ Ասավ էլիք, ինչկը բացեց հանգարծ տեսավ Դավթի։ Դրուխ վեր բարձացրեց մրանչակում, փրչեց վրեն, որ թրցնի, էն աժդահի մի փրչելով, տեսավ տեղից շարժ չի գալի։ Ահ ու զարմանք պատեց իրեն և ժպտալով խոսեց հետը։ Բարող Դավիթ, օգնած ես տեղ, երբ մի նստի խոսեն կարչի։ Հետո դարձյալ գրիվ բանենք, եթե գրիվ ուսես գրիվ։ Իր վրանում բրնակալը քարսում գաս խոր գոր էր բուրել։ Ցանցով ծածկեր մութ բերանը վրել, փափուկ խալի կարել, ում որ հաղթել չեր կարել, շողունելով կանչում էր նա, նստեցնում իր վրանում հետ Գորստյան հորի վրա։ Իչավ Դավիթ ձյուց ցած գնաց նստեց ընկավ հորը։ Ա՜հ-ա՜հ-ա՜հ-ա՜, քահ-քա խնդաց մսրատաժան։ Հավա հորում պտի ենք ալ մնա ու հագիմ մի
zəhmət et, yeşir, cəl olmağın. Yerazın desaf, yergən ki, var çırtamarun, var rumel mısra, astıra parahı. Sasma astrıqı, suz vet, xavarun, sartmet vahit saç. Dunat kandvin gin, yes vons lasetsi koyut qarş reikin. Bora men men ag men jahel nam ded şu dara rencat zengere şu ben Yerav ohan donan tav sarket cermak ciyum etki can cermak ci minke durunc kahasınız tav tiyar ve minke lusa Մինչև լուսը մեջ կտկոտրի, լուս ինչ անեմ, մինչև լուսը ոնց խանդեր, սարգեց կարմիրծ ու մեջի, ճան կարմիրծի, մինչև դունց կհասնես դավթի գրվի, մի ժամի մեջ կհասնեմ դավթի գրվի, մի ժամի մեջ Ay haram lini genaz garit. Herteyi gav sevin hasa. Hey can sevuk. Minçir asa. Minçir dünz kaharsın es davti gavri. Ete avur meçkis manas. Ot gittiniz aspandakin. Մինչև մյուս ոտը չուր տաս, կհասցրեմ դավթի գրվին։ Սեյցին քաշել ձենովա, ծախը դրավ ասպանդակին, աչտեն մինչև շուր կար վրան, կանգնեց սասմասավի գրվին։ Տեսավ դավթի նժույթ անդեր, Սարերն ընգած խրտնջանում, ներքև մսրազորդը չոքած, ինչպես անձեր ծպում մինց, ողտը գոմշի կաշի հակավ, որ չպատրի իրեն սովից, կամնեց ոհանամբի նման գորած սասմա սավի ձերից։ Rivanenk, şarkı,
این میان زرد نرچ گونه زرگی بچه ستاوید کناس گونه ستاشتی چی یرک هزار لیتر کاشو هسکایگان یرومه گونده یگان زرگیت گران پوشونوش یرلات یرگی مرام داویت اسمی زرگیت اصلا میگیرن سرچی گنتانیم هم دیدکیت کنچست داویت مصرم ایرکیم های های مورد اکتریت یکم دست مورد ایرکیت یکم یرگردن کم کشت حاله گناز مینچم حاله و اندهیت یکم کشت کشت زرگیت زرگیت اینیت مودید مردید اوکت خلاصا گناز داریت ساسمان دنیت موشت گروز مسرارک گنتانیل بانچست داریت مینلاری هرد مینز هسا آی آی مودیگ دلیت یکا یردن مینچه پاغاز مرسنا یروغ دنکا هیتان ریدین کلاس مینچه پاغامسا و اندهیت برز درین شید یکاو دفتی برا یکاو زرگیت بولو بوشو زانر زرگو پسکایگا پوشین گلاب سرسما داشتیت برنیت یلیس نارگاگا Yerek geçer o yerek or hoşin gamnez ampinama. Yerek geçer o yerek or botrda bin dafti mahva. Oran çav, yerek ora, henan bir bez gamnaz poşun, gamnez David, inç bez sarı, sasmaz sarı, meymişuş. Melik, asa, un ehevd, sarsap kalav or meliki, gamnaz korun mihor porez, niçav mıdav vihnen kabar, veren kaşet, Karsun kaşı, u karasun cahatı kar. Mırınçalon yelav deriz, el arvuti arvut vortin. Hezav izin potor geç karat, şoğat, tur geç agin. Araç vazet, mazen arçak, melki parav, mayra cadu. David, David. Mazı sar modin tak, es mi zarge inz makşirdu. Yerkurdan kaptur kaşet, es tam kamen yegav kuyr. David, yedir kuzes, asa, im sırt izza, yedir ortum. Erçin sardi, şanı. David Gamnez, Yerol Gamna. Esmi Zardne, Astrat Vaka, El Marçuga, Bidivoddan, Asav, Yelavu Potorgez, Trav, Solaz Davti Rutin, Zin Potorgez, Hayladagez, Utsat İnçer, Անցավ կարսում գոմշի կաշին, անցավ կարսում կարերը ծած, միչից կտրեց ժանդ հայրշին, ողթը գազ է տերը դնած։ Եմտանի է, մի էլ այլ։ Հանչեց մերի կորի տարից,
şans sarmacan. Yerin zarkiç, sur geçerliç. Melik, nesil, taktun ikes. Taktı bav. Melik niye? Miçiz yığa, ciş yerku des. Neknen kav des, miyusa de. Ես որ տես ամ սրամանակ, ջուր կտրվեց ահ ու վախից, դա իտ կանչեց, մի վախենակ, ական գարեք, հատալ դեղինց, դուք ռանչպար մարդիկ, բասա, կաղցած ու մերկ զուրկ ու խավար, Հազար ու մի կրակ ու ցավ, հազար ու մի հոգսեր ունեք։ Ինչ եք արել, ներդ ու աղել, եկել, թափել, օտար դաշտեր։ Չէ որ մենք էլ ունենք տուն տեղ, մենք էլ ունենք մանուկ ու ձեր։ Ձանձրացել եք խաղաղ ու հաշ թողագործի օր ու կյանքից։ Դե զզվել եք ձեր հանդ ու դաշտ, ձեր հունձ ու փունջ վարու ցանքից, դարձեք եկակ ճանապարով ձեր հայրենի հողանասրա, այս թե միրել զենք ու զորով, վեր եք կացել դուք մեզ վրա, հորում լինեն կարսում գասխոր, թե ճաղացին քարին տակին, կերնեն ձեր դեմ, ինչպես էսոր, Սասմա Դավիթ,
Ifestesak yes. Honareti. Dapti avçep. Yer. Moloran herosne yavşer. Kuzey honare. Dokumentet yasi. Arganki turk matutsel ayn herosneyim. Այսօրվա և տարերից եկող, որոնք հրկեցին մեր հայրենիք, և այն նահատակներին, որոնք զոհվեցին հայրենիքի ազատության համար և իրենց կրոնի համար, և այսօր սրբացան նրանք մեզ համար։ Եկեք բոլորս ոտնգայս, հոնարվեք, Thank you.